Ձեր անունը խնդրեմ, ես անունը Սիլվա եմ, ազգանունը Սամսոնյան։ Սիսյան համայնքից եք։ Իշխանասար համայնքից ենք։ Ահա, կյանքը հա ո՞նց է ձեր համայնքում։ Որպես սահմանամերձ գործի ընտիր։ Ինչն է դա։ Ինչով եք զբաղվում, կյանքը ո՞նց է անցնում ձեր գյուղում։ Մեր գյուղում շատ զբաղված գյուղ են։ Պարապմար չես ճարի, թեկուզ պետական աշխատող չեն, բայց չես ճարի։ Այսինքն գրականացել չես գտնի տենց։ Իսկ ինչով են զբաղվում հիմնականում։ Գարունը սկսում է սունկ են բերում, Շուշան են դաշտերից հավաքում, ավելուկ են հավաքում վաճառը։ Սպառողներն էլ հենց գյուղում սպասում են անմիջապես, գնում են, գնորդներ կան։ Հետո խոթունց, հետո անասնապահություն, հետո դաշտավարություն, տնամերձ այգիները։ Սահմանամերձ երբ է դարձել այս հասարակ։ Այս կրկնից հետո։ 20 թվականի։ Հա, 20 թվականի։ Սեպտեմբերյան այդ ագրեսիան ձեր գյուղի հատվածում էլ ա եղել, հա։ Այդ ժամանակ գյուղում էիք, ինչպես սկսվեց այդ ամենը, հա, մի փոքր կպա։ Քրակոցներ էր։ Ճիշտ է, ժողովրդի մեծ մասը դուրս եկան։ Հա, բայց դեռ հարկաստու, ես ուշ չեմ եկել գյուղից։ Ոչ մի ժամ։ Պարբերաբար տեսնում ենք, հա, որ Թշնամի պետության ղեկավարը հոխորտում է, որ Զանգեզուրի միջանցքի, այսպես կոչված միջանցքի։ Ես Զանգեզուրի միջանցքից, բանից չեմ կարա ոչ մի բան ասեմ։ Ախո չեմ կարա, է։ Չէ, ես ասեմ, չենք տալու վերջ։ Թողնենք։ Էլի որ չենք տալու։ Էլի որ չենք տալու։ Հա։ Հա, մենք չենք տալու։ Ո՞վ կտա, թե չի տա, բայց մենք կպաշտպանենք մեր հողը։ Ես 20 ժամ։ Չեմ խառնում, շատ լավ, ամեն մեկ էլ իրար հերթի որ չխառնեն իշքին։ Այո, օրինակ Նիկոլ Փաշինյանը, դուք եք այդ համայնքի բնակիչ։ Չէ, ես Կողքի։ Կողքի գյուղից եմ։ Որոտանից եք, հա, Որոտանը եւս, հա, սահմանամերձ է։ Չէ, սահմանամերձ։ Բայց սեպտեմբերի 13-14-ի ագրեսիան ձեր համայնքում եւս, հա։ Տարահանում էլի եղել։ Տարահանում այդքան չի եղել, որ ասեմ, ոչ մեկը տարանես դու չի եղել, հա, բայց ջայլերի քացել էլի սահմանը։ Ահա։ Սահման գնացել է պաշտպանել։ Այս մեկ չենք տալու, հա, պաշտպանելու ենք։ Իհարկե։ Գյուղում բոլորն են այդպես տրամադրված։ Հա, լորիվն էլ տրամադրված են այդ ձևի հին։ Որ ամա մենք իր հերթին ասի, ես չեզով գոտի եմ, չեմ խառնում, յանի կրասնի, յանի բիելը, հետ կիլի թե։ Ահա։ Շատ եղան խառնվին, կնանի կսալ եք կինյալու կրևա։ Դես բեն չկա, որ ասեք, մենակ տղամարդկանց են պատկում։ Հա, մենք մնալ ենք ինչ, թորքեին առաջ, պահենք։ Հադիմավոր ենք։ Չէ, ուղղակի մեզ միակ հուզող հարցը մեր գերիներն են։ Մեր գերիներն են, որ ինեն երկու հոգինալ են։ Մեռած Ալիևը չի ուզում փոխանակ։ Գիտեմ չէ։ Դե մերոնք էլ էլի, մերոնք էլ իրանց գերիներին թող տան, ինչեն է իսա պետք իրանց գերիները, թող տան իրանց։ Մերոնք էլ վերցին, մերոնց էլ վերցին։ Այսինքն մենք հանհես էստեղ։ Հոգեպես մենք հաստեղ ենք էլի տանջվում այդ գերիների պատճառով։ Ուզ էր ասած մի թոր են ավարալ են, մեզ գցալ մեջը։ Այդ է տենց։ Շրները քոն չենք ներեջ իշում են գերիները։ Ձեր համայնքից էլ կան, հա, գերիներ։ Չէ, չկան։ Այդ ղափանից է, որ բարեկամ մեզ, այդ մի տղան, որ տարել է մեկն էլ, որ մի ամիս էր մնում, նրան դեռ չեմ ճանաչում, բայց այն մի տղան, տունկինը։ Չէ, այդ տունկինող այդ մի ամիս որ պիտի տունկինա, այն չի մեր բարեկամ, Էմին։ Գիտեմ, ծառայած վրծածա, հա։ Իսկ դուք ո՞նց եք գնահատում իշխանության աշխատանքը այդ առումով, հա։ Այ իշխանությունը որ չխանգար է, շատ են խանգարում իշխանության, որ պատժեշկա չեն անում գոնը չխանգարի։ Հա, այդ մինյակ Նիկոլը ինչ անի, վելահուն վերտին մա դավաճան ապստեն։ Այդ մեր ռաս թողնալ է տրանսլյուսինա, այն իրալ որ հանցակ վալահազվիրա։ Մեր դավաճանների հուսինա, որ կարացալա ոտ առաջ ներքին դավաճանների։ Այս պատմության մեջ մենակ դավաճաններն են, որ մեր պետությունը տարարեք մի քիչ։ Այն Նիկոլ Փաշինյանը նախորդ ամիս հայտարարեց, որ պատրաստ են ընդունել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86640 կիլոմետր։ Ոչ, ժամը մարդու իրացելի մերնամեր։ Ասած, որ Արցախը մտնում է դրա մեջ, Լեռնային Ղարաբաղ, այսինքն Լեռնային Ղարաբաղը ինքը ճան։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, մամուլի ասուլիսի ժամանակ պնդեց, հայտարարեց, որ այդ տարած հնարավոր չի։ Հնարավոր չի, նա Իրանանով չի, որ ասի Ղարաբաղը տանեմ քեզ։ Նա Իրանը չունի, դեռ կտա։ Թող Ղարաբաղը որոշի։ Այդ դեպքում ինչու հայտարարեց։ Չի հայտարարել, թե՞ս պեն չեմ լսալ ես։
Մամուլի ասուլիս ինչ է հետևել Նիկոլ Փաշինյանը մայիսին։ Ես չեմ լսել։ Դե ես ասում եմ, որ լուսաբանած, հա, լրագրող որպես այդ մամուլի ասուլիսը, ասում եմ, որ նա այդպեսի հայտարարություն արեց եւ ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլ նաեւ նշեց, որ այսպես կոչված անկլավները եւս մտնում են այդ տարածքի մեջ, այսինքն ճանաչում են որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Ես չեմ լսել անձամբ։ Եթե լսեք, ձեր եթե լսեք այդ հայտարարությունը։ Հնարավոր չի, հնարավոր չի Ղարաբաղը մտնի Ադրբեջանի կազմի մեջ։ Հա, թող Ղարաբաղը որոշի։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնա այդպիսի որոշման, ձեր քայլերը որոնք կլինեն։ Եթե ամեն դեպքում որոշեց ձեր քայլերը որոնք կլինեն, կրկին կաջակցեք նրան։ Չէ, չէ։ Հնարավոր չէ։ Ոստի դիակտին հուսական նայը։ Զորա դուլինա բեսա հայերի։ Դե չի։ Ինքնալ եթե խելքը մոտիկա չի, դեսպեն չի ասի, չեմ հավատում։ Չէ։ Դուք ինչ կասեք։ Ես հեռու եմ այդ։ Դուք չեք հետևել եւս այդ ասուլիսին։ Հետևում եմ, բայց չեմ կարող ոչ մի ձեւի մեկնաբանել։ Լսել եք, բայց դուք լսել եք այդ հայտարարությունը։ Ամեն մարդ, որ ասում է, թող իր գործով զբաղվի, գուցե լավ լինի, բայց եթե հերթը մեզ ազնի, մենք նախ կպաշտպանենք մեր հայրենիքը։ Մեզ կներեք, մենք գնում ենք։